իրադարձությունների 20 տարի պետությունը չի արել դա պետական այլազգի զբաղվել են թալանով եւ պետականակորցան գործունեությամբ Հայաստանից հեռացել է միլիոնից ավելի մարդ զրկվել են ինդուստրիայից տնտեսությունը փրած չի աճել չեն ստեղծել ռազմական կարողություններ չեն ստեղծել ժամանակակից կրթություն ունեցող հասարակություն եւ բանակ Սինանյան, դուք այդ երկրակայությանը որտեղից եք եկել ապրելով Սփյուռքում։ Մենք այստեղ ենք ապրել, այդքան տոնց խտացված գույներով չի այդ ամեն ինչ եղել։ Մենք տեսել ենք, որ ունեցել ենք բանակ, որը որ ապրիլյան պատերազմին չի պարտվել, պարտադրել է իրենց կողմից զինադադար։ Մենք ունեցել ենք բանակ, որ 94-ին է պարտադրել զինադադար։ Դե հիմա դուք կրկնում եք Նիկոլ Փաշինյանի թեզերը։